Ողջույն եմ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է հայրենիք կուսակցության խորհրդի անդամ փաստաբան Արսեն Բաբայանը։ Պարոն Բաբայան, բարև ձեզ։ Շնորհակալ եմ զրույցին հավելցան համար։ Վերջին շրջանում դուք մի միջադեպի մասին միջադեպ հանրայնացրեցիք, որը, չգիտեմ, մի կողմից զարմանալի է, մի կողմից զավեշտալի է, եթե իհարկե իրական է խոսքը, Սահմանադրական դատարանի անդամ Սեդա Սաֆարյանի մասին, որը ձեզ զբաղում է դատավոր լինելու ժամանակ, զբաղվել է ձեռնատիրական գործունեությամբ, այսինքն զբաղվել է փաստաբանությամբ, հենց սրա մասին եմ ուզում խոսել եւ խորանանք մանրամասների մեջ հասկանանք, իսկապես բարձր դատարանի անդամը զբաղվել է փաստաբանությամբ, ինչ արգելում օրենքով, թե ուղղակի ճյուղիմացության հետ կապված։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տեսեք, ինքը իրականում միջադեպ չի, թե միջադեպ բառը լայն իմաստով կարող ենք բնորոշել, բայց միջադեպ չի, ինքը աննախադեպ մի երևույթ է, որովհետև ես չեմ հիշում երբևէ նման դեպք, որ դատավորը որևէ ացանի կապ չունի, միաժամանակ զբաղվի փաստաբանությամբ։ Եվ երկրորդ ամենակարևոր հանգամանքը, որ հետարքի ձեր հարցում նկատեցի, դուք ասում եք զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ, այսինքն փաստաբանությամբ։ Այո, դուք շատ ճիշտ եք ասում, ընդ որում այսպես ասեմ, հա, շատ իրենց գրագետ համարող իրավաբանների, ի տարբերություն այդ իրավաբանների, դուք շատ ճիշտ եք հասկանում եւ մեկնաբանում, որովհետեւ իսկապես փաստաբանությունը դա հենց ձեռնարկատիրական գործունեություն է, բարելային իմաստով, որովհետեւ փաստաբանը ստանում է վարձատրություն իր մատուցած ծառայությունների համար, ավելին փաստաբանը վստահորդի հետ կամ հաճախորդի հետ կնքում է ծառայությունների մատուցման պայմանագիր, կատարում է մատուցում է ծառայություններ, այսինքն կատարում է աշխատանքներ եւ դրա համար ստանում է վարձատրություն։ ԱԶԵ-ը։ ԱԶԵ-ը կարող է լինել համանապատ պատասխանատվությամբ ընկերություն, ՓԲ եւ այլն, ցանկացած կազմակերպային իրավական ձև կարող է ունենալ։ Եվ դա հենց ինքնին առևտրային գործունեություն է եւ հենց ձեռնարկատիրական գործունեություն։ Պարոն Բաբայան, հիմա իսկապես զբաղվել է փաստաբանությամբ, թե ուղղակի գործունենք փաստաթղթերի շփոթի հետ, որովհետև հակառակ կողմից էլ է կարծիք հնչում։ Օրինակ ձեզ մեղադրում են աշխարհարության մեջ, որ ինչ-որ վերագրումներ եք անում այդ փաստաթղթերի շփոթից, ինչ-որ ուզում եք փախարակեք Սեդա Սաֆարյանի բարի անունը։ Այս աշխարհարության մեջ մասնարարպես ձեզ մեղադրել է եղբայրը Սեդա Սաֆարյանի, Ստյոպա Սաֆարյանը։ Ընդհանրապես ես դեմ եմ, որ անդրադառնանք եղբոր հայտարարություններին, այն իմաստով, որ ի վերջո եղբայրը չի կարող լինել անաչառ դիտորդ, որովհետև առնվազն եղբայրն է եւ այս փաստեր է բերում։ Այո, եւ փաստեր չէ, ենթադրություններ կանդրադառնալ, հիմա ստիպված են կանդրադառնալու։ Ամեն դեպքում պետք է միշտ հիշենք, որ մենք գործ ունենք հարազատ եղբոր հետ, ընտանիքի անդամի հետ, որը բնականաբար պետք է ամեն կերպ փորձի պաշտպանել քրոջը։ Եվ դա երևի թե նորմալ է, որովհետև մենք գիտենք կյանքում օրինակներ, որ քույր եւ եղբայր իրար հետ չնոկատու են, բարեբախտաբար այս մարդկանց ընտանիքում ոնց որ դա նորմալ հաշտ է։ Հիմա, այսինքն մենք պետք է ի սկզբանե իմանանք, որ Սյոպա Սաֆարյանի առած ցանկացած հայտարարություն, որը ի պաշտպանություն կլինի իր քրոջ ուղղությամբ, դա ինքնին արդեն չի կարող լինել հավաստի, չի կարող լինել վստահելի։ Ինքնին ձեր համար կարող են ասել, որովհետև դուք էլ ունեք քաղաքական հայացքներ։ Այո, բայց Սեդա Սաֆարյանը չունի քաղաքական հայացքներ կամ չպետք է ունենա քաղաքական հայացքներ։ Եվ երկրորդը, մենք այս գործին կպել ենք, այսպես ասած, ելնելով մեր մասնագիտական փաստաբանական գործունեությունից, որովհետև ինչպես մեր ասուլիսում ես եւ Սոս Հակոբյանը ներկայացրեցինք, այս ամենը ուղիղ կապ ունի մեր մասնագիտական արժանապատվության հետ։ Նաեւ իշխանության դեմ պայքարի։ Կանդրադառնանք դրան, իշխանության դեմ պայքարին էլ կանդրադառնանք։ Այնուամենայնիվ ես պիտի զարմանալի բան ասեմ, զարմանալի բանն այն է, որ ես նայել եմ Սյոպա Սաֆարյանի վերջին, եթե չեմ սխալվում, ուղիղ եթերը, ինչի եմ նայել, որովհետև անկեղծորեն հույս ունեի, որ որովհետև մինչև այդ ինձ ուղարկեցին հայտարարություն, որտեղ ասել էր, որ իրավագետների հետ ինչ որ պետք է քննարկում լինի, անկեղծորեն հույս ունեի, որ կլսեմ մի ողջամիտ միտք, եւ իսկապես հնարավոր է, որ օրինակ ազգային ժողովի համար պատրաստվող մեր միջնորդության մեջ մենք որոշակի, այսպես ասած, ավելի ուշադիր լինենք, հա, հույս ունեի, որ կլսեմ այդպիսի բան իրավաբանների կողմից, բայց ինչ տեսա, մի փաստաբանի արտոնագիր ունեցող անձի, անկեղծ ասած չեմ հիշում անուն ազգանունը, բայց ամենայն հարգանքով, որովհետև փաստաբան է, գործընկերը, կողմից ներկայացվող ինչ որ փաստարկներ, հա, չակերտավոր փաստարկներ, բայց ավելի շատ ենթադրություններ եւ մեղադրանքներ։ Հիմա կարող ենք իհարկե առանձին անդրադառնալ, բայց ես ավելի շատ կուզեմ անդրադառնանք մենք այն իրավաբանի կամ փաստաբանի արտոնագիր ունեցող անձի
այսպես ասած մեղադրանքներին, ինչու, որովհետև ոչ Սիոպա Սաֆարյանը չգիտի ինչի մասին է խոսքը, դա ինչ-որտեղ օբյեկտիվ է։ Այդ մարդը ոչ իրավաբան է, ոչ գիտի ընդհանրապես իրավաբանություն, օրենք, ինչ որ բաներ գիտի, բայց դա բավարար չէ։ Այն մյուսն էլ, որը ոչ իրավաբան է, դիպլոմ ունի եւ փաստաբանի արտոնագիր, պետք է իմանա, բայց ոնց որ թե նայել կիսատպրատվաներ գիտի։ Մասնարարապես, օրինակ, ինձ մեղադրում է իրավաբանական, իրավական աշխարհարության մեջ։ Ինչ է ասում աշխարհարություն։ Հիմա տեսեք, աշխարհարություն անելու համար ընդհանրապես պիտի որևէ իրավաբանության մեջ պետք է որևէ մեկնաբանություն ներկայացնես, այսինքն վերցնես նորմը, կարդաս եւ որևէ կերպ մեկնաբանես, որ դիմացինն էլ հնարավորություն ունենա ապնդելու, թե այ դու աշխարհարություն ես անում, որովհետեւ ինչ-որ sense ֆոկուսներով ես մեկնաբանում։ Բայց մենք չենք մեկնաբանել առնվազն ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու հանգամանքը։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք հանրային ծառայության մասին օրենքում հստակ գրված է, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձի կողմից ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելը անհատ ձեռնարկատիր լինելը։ Հիմա այս իրավաբան կոչվող իրավաբանի դիպլոմ ունեցող անձը ընդհանուր ինչ-որ բաներ գիտի։ Ընդհանրապես կա ընդհանուր կանոններ եւ հատուկ կանոններ։ Ես իրեն համար եմ ուզում, հա, իր համար եմ ուզում հատկապես ընդգծել, ընդհանուր կանոններով սահմանվում են ընդհանուր պայմանները, որոնք բոլորի համար են հատուկ եւ բոլորը պետք է դրանով ղեկավարվեն կամ հիմնվեն, եւ կան հատուկ պայմաններ, որոնք նախատեսված են կոնկրետ դեպքերի կամ, հա, կոնկրետ անձանց շրջանակի համար։ Գաղտնիք չի, որ բարձրաստիճան հանրային ծառայությունում կամ պետական ապարատում իշխանության մեջ բարձրաստիճան պաշտոններ զբաղեցնող անձանց համար կան ավելի ծանր պայմաններ, քան սովորական քաղաքացիների։ Չէ՞։ Օրինակ, հենց նույն օրինակը, որ քաղաքացիական օրենսգրքով սահմանվում է, թե ինչ է ձեռնարկատիրական գործունեությունը, դա դասական իմաստով ընդհանուր կանոն բոլորս գիտենք, բայց հանրային ծառայության մասին օրենքով հատուկ հանրային պաշտոններ զբաղեցնող անձանց համար ավելի ծանր պայման է ստեղծված, ասում է ընդամենը անհատ ձեռնարկատիր գրանցված լինելը ինքնին հանդիսանում է ձեռնարկատիրական գործունեության զբաղվել։ Ներողություն, խիստ է, այո, պիտի խիստ լինի, որովհետև միշտ հանրային բարձրաստիճան պաշտոն զբաղեցնող անձանց նկատմամբ պահանջները միշտ լինելու են ավելի խիստ։ Այդպես է եղել միշտ, նույնիսկ վիրավորանքի զրպարտության գործերով, եթե դուք նայեք կամ շատ է խոսել այդ մասին, օրինակ եվրոպական դատարանը միշտ ասում է, որ այն հիմքով, որ դու զբաղեցնում ես բարձր պետական պաշտոն, պետք է լինես հանդուրժող, այո, քեզ պիտի վիրավորեն, պիտի զրպարտեն, դու պիտի հանդուրժես, չգնաս դատարան։ Բայց ախար Սեդա Սաֆարյանը այդ բոլոր հարցերը փորձել է կարգավորել, դիմումներ է գրել։ Հիմա տեսեք, որպեսզի իրան դատարան փաստաբան համար, ներգեծի իրավական լեզվով չեմ խոսում։ Հիմա հերթով դրանից անդրադառնամ, փորձեմ ես էլ իրավական լեզվով չխոսեմ, փորձեմ ավելի հանրամատչելի ներկայացնել։ Հարցս ավելի կոնկրետացնեմ։ Ակնհայտ է, որ իրավագիտությունը իրականությունից կտրված ինչ-որ արհեստական օրենքների հավաքածու չի։ Այո։ Այսինքն ինքը պետք է ունենա ապման կոնտեքստ։ Հիմա այս կոնտեքստը հասկանալու համար պետք է հասկանալ Սեդա Սաֆարյանի մոտիվացիան, ինքը ինչի պետք է լինելով Բարսա դատանի անդամ ունենա մոտիվացիա զբաղվելու ձեռնարկատիրությամբ ու դրանից եկամուսանալ։ Արդյոք գործունենք ուղղակի բյուրոկրատական շփոթմունքի հետ։ Դուք ո՞նց եք պատկերացնում, եթե դատավորը իրավունք ունենա նաև լինել փաստաբան։ Մենք այստեղ արդարադատության լուրջ խաթարում կունենանք։ Այդ դեպքում ինչա ինքը դիմում գրել, որ չլինի փաստաբան։ Ահա, որովհետև ինքը այդքանը գիտակցում է, որ ինքը որպես դատավոր այլևս իրավունք չունի լինել փաստաբան։ Նախորդի պահանջն է, եւ դա բնական է, կյանքի պահանջն է։ Այո, հենց դու նշանակվեցիր դատավոր կամ ընտրվեցիր դատավոր, դու պետք է անմիջապես դադարեցնես քո փաստաբանական գործունեությունը։ Դրա համար դու պետք է դիմում ներկայացնես փաստաբանների պալատին, նրանք էլ պիտի ընդունեն քո դիմումը եւ համապատասխան ընթացքը տան։ Ինչը որ արել է Սեդա Սաֆարյանը նոյեմբերի 30-ին։ Մի կարեւոր էստեղ ընդգծում անեմ, Սյոպա Սաֆարյանից կողմից եկող, այն որ ինձ մեղադրում էին իրավական աշխարհարության մեջ, իրենք պարզապես ստում ստախոսությամբ են զբաղված։ Օրինակ ինչ է ասում Սյոպա Սաֆարյանը, ասում է, թե իբր Սեդա Սաֆարյանը նոյեմբերի 30-ին գրել է դիմում, խնդրելով, որպիսի իր արտոնագիրը դադարեցվի, կասեցվի դեկտեմբերի 16-ով, սուտ է, չկա այդպիսի բան։ Նա գրել է նոյեմբերի 30-ին եւ նոյեմբերի 30-ի գրած դիմումի հետ կցել է կառավարության որոշում, որի համաձայն ինքը դարձել է թեկնածու, ազգային ժողովի որոշում, որի համաձայն ինքը ընտրվել է դատավոր։ Եվ դեկտեմբերի 5-ին էլ թուղթ աղարկել։ Ներողություն, եւ նոյեմբերի 30-ին էլ հենց իր արտոնագրի գործողությունը դադարեցվել է, կասեցվել է։ Այսինքն նոյեմբերի 30-ից ինքը այլևս փաստաբան չէր և չէր կարող զբաղվել փաստաբանական գործունեությամբ։ Դեկտեմբերի 5-ի մասին հիմա ասում է, թե մենք թաքցնում ենք, որ դեկտեմբերի 5-ին է ներկայացել։ Ոչ, մենք չենք թաքցնում։
մենք պնդում ենք, որ դեկտեմբերի 5-ին ինքնին ներկայացնելու իրավունք չուներ, բայց դրան զուգահեռ մենք պնդում ենք նաև, որ դեկտեմբերի 28-ին էլ իրավունք չուներ, այն որ ներկայացնում են, թե իբր դա ներկայացվել է դեկտեմբերի 5-ին, բայց պակաս փաստաթուղթ է եղել, որը լրացվել է հետո է ուղարկվել դեկտեմբերի 28-ին, այ հենց այդտեղ է, որ ասում ենք դեկտեմբերի 28-ին այդ պակաս թուղթ լրացնել եւ ուղարկելը հենց հանդիսանում է փաստաբանական գործունեություն։ Բացատրեմ ինչի։ Շատ պարզ բան։ Ըստ իրենց մեկնաբանության, ինչ է։ Դատարանը դեկտեմբերի 5-ին ստացած բողոքը վերադարձրել է նշելով, որ որևէ փաստաթուղթ չեք գցել, հա, տեխնիկական այսպես խնդիր է դեսել։ Հիմա, երբ որ ստանում է Սեդա Սաֆարյանը այդ վերադարձի գրությունը, երկու ելք ունի. Կամ այդ գրությունը կցել, կամ չկցել։ Երբ որ այդ գրությունը չի կցում, չի ուղարկում դատարան, դատարանում այդ բողոքը այլևս չկա, գոյություն չունի, այսինքն ընդունված չի համարվում։ Հետևաբար, հակառակ կողմից, երբ որ ինքը դեկտեմբերի 28-ին ընդ որում ստորագրելով դեկտեմբերի 28 ամսաթվի կողքը ուղարկում է դատարան, այ հենց այդ օրվանից ինքը կատարում է ներկայացություն, որովհետև օրենքն այդպես սահմանել, որովհետև օրենքն ասում է, որ եթե դու սխալ ես ուղարկել, ես դատարանս տեսել եմ այդ սխալները, քեզ վերադարձրել եմ եւ դու նորից ուղարկես սխալը շտկած, այդ ուղարկելուդ օրվանից եմ համարելու, որ այդ բողոքը ես ստացել եմ փաստաբանից։ Սեդա Սաֆարյանը հիմա, հետեւաբար Սեդա Սաֆարյանը դեկտեմբերի 28-ին իրենց նկարագրածով շտկելով, որևէ թուղթ լրացնելով, ստորագրելով, ուղարկելով ուղիղ կատարել է փաստաբանություն, ուղիղ կատարել է ներկայացություն։ Սա պատահականություն է, թե միտում։ Երկու տարբերակ կա, իմ գործընկեր փաստաբանները պնդում են, մի շարք գործընկերներ պնդում են, որ ուղղակի չգիտի այդ կինը, այդ կարգավորումները ուղղակի թե չի հասկանում։ Բայց ես այդպես չեմ կարծում, որովհետև առնվազն պարտավոր է իմանալ։ Բնականաբար, բնականաբար պարտավոր է իմանալ։ Ես այդպես չեմ կարծում, որովհետև առնվազն նոյեմբերի 30-ի իր դիմումը, որով խնդրել է դադարեցնել իր գործընկերի արտոնագրի գործողությունը, խոսում է այն մասին, որ ինքը գիտի, որ ինքը իրավունք ունի զբաղվելու փաստաբանությամբ։ Իդեպ ինքը դրա մասին խոսել է հունվարին։ Ով? Սեդա Սաֆարյանը։ Նկատի ունեք համանրադրական դատարանի աշխատակարգային նիստում։ Ուղղակի այնքան խառը թեմա է, ես թվերա մոռանում եմ։ Այո, ըստ արձանագրության քաղվածքի, որը հրապարակել էր թերթերից մեկը, Սեդա Սաֆարյանը հունվարի 15-ին, եթե չեմ սխալվում, աշխատակարգային նիստի ժամանակ ինք խոստովանել է հանգամանքը։ Բայց գիտեք, դա ինչից հետո է եղել։ Դուք դրա մասին չեք բարձրացնի, ինքը խոսում է։ Այո, այո, բայց գիտեք, դա ինչից հետո է տեղի ունեցել։ Երբ որ սեպտեմբերի 28-ին ստորագրած այն, որ ասում էր թղթեր եմ լրացրել, ուղարկած բողոքը դատարանը վերադարձրել է իրան, պնդելով, որ ախր հարգելի տիկին Սեդա Սաֆարյան, ախր դու այլևս փաստաբան չես, դու այլևս դատարանն է, դատարանը ոչ թե հետ է ուղարկել, թողել է առանց քննության, կայացրել է որոշում, որոշումը ուղարկել է իրեն, այդ պատճառաբանությամբ, որ ախր դու չես կարող այս գործով որպես փաստաբան կամ որպես ներկայացուցիչ լինել։ Եվ Տիկին Սաֆարյանը շատ լավ հասկանալով, որ ի վերջո դա դատական փաստաթուղթ է, որ մի օր կբացվի, միտեղից կարող է դուրս գալ, որոշել է շատ ազնիվ խաղալ, ձևանալ։ Եվ համանրադրական դատարանի նիստում հայտարարել է, որ ինքը էլիսի մի փաստաթուղթ է ստորագրել, եւ այսպես ասած, տեսեք ինձ ինչ պատիժ է հասնում, այո, պատիժին ենթարկեք։ Բայց ինչի՞ միջև էլ չէի խոսում դրա մասին։ Բայց ինչի՞ օրինակ համանրադրական դատարանի տարբեր նիստերում չէի խոսում այդ մասին, այլ ճանապարներով չէի խոսում այդ մասին։ Պարզ է, չէ՞, որովհետև 28-ին ուղարկածը հունվարին է ստացել, առաջի աշխատակարգային նիստն է եղել հունվարի 15-ին, հրաշալի օգտվել է առիթից, բարձրացրել է, որ հետագայում ասի, ախր ես եմ այնքան ազնիվ, որ այդ հարցը բարձրացրել։ Այս հարգանքի արժանի է։ Ինչը։ Ոնքը բարձրաձայնելը։ Գիտեք, նպատակը պիտի հասկանաք, ինչի բարձրաձայնես, նոր դա է բացատրում։ Բայց ինչի բարձրաձայնես, որովհետև եթե չբարձրաձայներ, հետո չէր կարող ցույց տալ, թե իբր ինքը շատ ազնիվ է եղել։ Դուք այդ նպատակը ուզում եք հասկանալ, բայց նրա մյուս նպատակը չեք ուզում հասկանալ։ Ո՞ր մեկը։ Թե ինչա ինքը թուղթ ուղարկել դատարան։ Որովհետև զբաղվել է փաստաբանությամբ, որովհետև զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Վերադառնալով այդ թեմային, մենք երբեք չենք ասել, թե Սեդա Սաֆարյանը օրինակ պոմիդոր է աճեցրել եւ աճարել եւ ստացել է գումար, չէ։ Մենք ասում ենք Սեդա Սաֆարյանը իրականացրել է փաստաբանական գործունեություն եւ ձեռնարկատիրական գործունեությունը հենց ինքնին, ինչպես սկզբից ձեր հարցի մեջ կար, հանդիսանում է փաստաբանական գործունեությունը։ Հիմա ակնհայտ է, չէ՞, որ ինքը չի ուզեցել փաստաբան աշխատի, հիմա դա չի կարելի ասել, դա մարդը սխալվել է հիմա։ Ինչո՞ւ է սխալվել։ Կարելի ասել, սխալվել է, թող ընդունի, որ սխալվել է,
Սահմանադրական դատարանն էլ համապատասխան որոշումը կկայացնի, որովհետև այդ սխալի միակ պատասխանատվության միջոցը լիազորությունների դադարեցումն է։ Չէ, նկատողություն կար ասել։ Չի կարող, որովհետև այստեղ պաշտոնի անհամատեղելության խնդիր կա, որովհետև ինքը զբաղվել է ձեռնարկատիրական գործունեությամբ։ Հիշեցնում եմ, ներկայացնում եմ այս ձեռնարկատիրականի մասը մի քիչ ավելի, այսպես ասած, հանրամատչելի լեզվով ասեմ։ Դեկտեմբերի 28-ին ստորագրել եւ գործողություն կատարելով ցանկացած գործողություն, դա կլինի թուղթ դնել, նշումանել, ինչ կուզի լինի։ Դա այն ծառայությունների մատուցման շրջանակում էր, որը կնքել էր հենց այդ գործը քննման, հա, վերցնելու ժամանակ։ Այսինքն, դեկտեմբերի 28-ին դեռևս ավարտված չէր այն գործը, որ ինքը պետք է ավարտին հասցներ։ Ես հաճախ կարդացի, ներողություն ավարտել, այսինքն ծառայությունների մատուցման պայմանագրով հանձնման ընդունման ակտը չէր կայացել։ Այսինքն, այ հենց այդ պահին, երբ որ դեկտեմբերի 28-ին, դեկտեմբերի 5-ին, դեկտեմբերի 28-ին ուղարկում է դատարան որևէ փաստաթուղթ, այսինքն իրականացնում է փաստաբանական գործունեություն, հենց այդպիսով ինքը կատարում է ձեռնարկատիրական գործունեություն, որովհետև դրա համար ինքը վարձատրվել է։ Օրենքով երթումը տվել էր ինքը դեկտեմբերի 16-ին։ Հա, օրենքով ինքը համարվում է դատավոր, համանդրական դատարանի երթումը տալուց անմիջապես հետո, ճիշտ է։ Կամ եթե այլ դատավորի պիտի փոխարինի, այն դատավորի պաշտոնի պաշտոնավարման ժամկետը լրանալու օրը։ Մենք հենց այդ դեպքի հետ գործ ունենք, որովհետև երկու դատավորների ժամկետը պաշտոնավարման լրանում էին դեկտեմբերի 10-ին։ Այնտեղ իրանք չգիտեմ մի քիչ օրենքը ինչ են արել, ես կողմ են արել, բերել են դեկտեմբերի 16-ին ա երթվել, բայց այդ էլի իրավական վեճը, որի մեջ շարժի խորանալ։ Այնուամենայնիվ դա օրենքի պաշտոնը ստանձնելու տված կարգավորումն է։ Ես օրենքը կարդացի, բայց ներողություն, բայց դատավորի կարգավիճակ ստանձնելը դա սկսում է այնպես, երբ որ արդեն քեզ քննքվիարկել են։ Հիմա սա, գիտեք ինչ, կարող է օրենքում այդպես ուղիղ գրած չի, բայց օրենքը դա հերոստացույցի օգտվողի ձեռնարկ չի, որ գրած լինի սեղմում ես մեկ, միանում ես առաջին ալիքին, կամ սեղմում ես պուլտի կնոպկան, ձայնը բարձրացնել։ Ոչ միայն պետք է մեկնաբանել, պետք է մեկնաբանելուց նկատի ունենալ օրենսդրի այն նպատակը, որը դրել էր այդ օրենքը ընդունելուց, ինչ էր ուզեցել։ Եվ ընդհանրապես այդ օրենքները, որ գրվում են, դրանց հիմքում ինչ տեսություն կա դրված, այս է իրավաբանի ու օրենքներ իմացողի տարբերությունը։ Ես նաև այդ օրենքը կարդացի, կարելի է սահմանափակվել, եթե ճիշտ եմ հասկացել, նկատողությամբ կամ դուժով, ոչ, եթե դրա համար պետք է սահմանական դատարանի մյուս անդամների երեք անդամի առնվազն նախաձեռնություն։ Հիմա հերթով գործ չկա։ Տեսեք, դուժ, հա, նկատողություն կամ խիստ նկատողությունը սա վերաբերվում է այն դեպքին, երբ իրավունք չունի իրականացնելու ներկայացություն, այսինքն որևէ մեկի փոխարեն գնա դատարանում իր շահերը պաշտպանի, այսպես պարզ ասած, կամ իրավաբանական խորհրդատվություն տա։ Եթե միայն սա է արել, ապա այո, սրա համար կարող է լինել նկատողություն, խիստ նկատողություն եւ այլն։ Սակայն մենք գործ ունենք մյուս հաղթման հետ, որը հենց ձեռնարկատիրական գործունեություն զբաղվել է։ Այսինքն, եթե օրինակ Սեդա Սաֆարյանը այդ ներկայացությունը աներ առանց վարձատրության, ապա այդ դեպքում ինքը կլիներ միայն դուժ, այդ խիստ նկատողություն։ Վարձատրություն ստացել է։ Բնականաբար, որովհետեւ փաստաբանության կանոնները, վարկագծի կանոններից է բխում, որ ինքը պիտի ունենա պայմանագիր։ Եվ ինքը երբեք չի ཐակցրել, որ այդ գործով ինքը իրականացրել է վճարովի աշխատանք։ Եվ 28 դեկտեմբերի այդ իրաստորագրությունով հաստատվում է, որ այդ պայմանագիրը վճարովի ծառայություններ մատուցելու ավարտված չի եղել։ Հետևաբար ինքը լինելով դատավոր մատուցել է ծառայություն դրա դիմաց ստանալով վարձատրություն։ Հիմա այդ վարձատրությունը կանխավճարի տեսքով ավելի շուտ էր ստացել, թե հետո պիտի ստանար, այական չի։ Եվ գալիս է հաջորդ հարցը. բա ինչի առնա ձեռներեցը ԱԶՆ, այսպես ասած, պետ ռեգիստրում չէր դադարեցնում գործունեությունը։ Չի, չի դա։ Եվ դա արել է հունվարի 20-ին, եսիմ քանիսին։ Այս պահանը էլի մատ ֆիքսենք, եթե նույնիսկ չի զբաղվում ձեռնարկատիրությամբ, բայց գրանցված է, այդ դեպքում համարվում է, որ զբաղվում է պաշտոններ զբաղեցնող անձանց համար զբաղվել ձեռնարկատիրական մի քանի պայման կա, որոնցից մեկը լինել անհատ ձեռներից։ Այսինքն, եթե գրանցված ես ԱԶՆ, ինչու, որովհետև դու հանրային ծառայողի դեպքում ունես ավելի խիստ պահանջներ, որովհետև հանրային ծառայողը պետք է իր վարկով բարքով հավատ ներշնչի, որ ճիշտ է, մենք դրա համար դիմում գրել էր, որ ԱԶՆ չլինի, որպեսզի օբյեկտիվ դիտորդը նայելուց իմանա, որ այս մարդը ԱԶՆ-ի է, բայց երբ որ դու ունես անհատ ձեռներից եւ սովորական քաղաքացին հնարավորություն չունի ստուգելու, դու ստացել ես արդյոք վարձատրություն, կամ բուն քաղաքացիական օրենսգրքի իմաստով պամիդոր աճեցրել ես, թե չէ հնարավորություն չունի դա ստուգելու,
Դրա համար օրենք ավելի խիստ պահանջ է դրել։ Ասել է դու պետք է չլինես անհատ ձեռնարկից, պետք է հրաժարվես անհատ ձեռնարկից։ Այսինքն դիմել է, որ չլինի անհատ ձեռնարկից։ Ահա, դիմել է 23 թվականի հունվարի 25-ից հետո։ Այսինքն մարդը ուզել է չլինի անհատ ձեռնարկից, ուղղակի էլի բյուրոկրատական խնդիր է առաջացել։ Գիտեք, այդ ձեր մեկնաբանությունն է, ես կհամաձայնեի մի քիչ, եթե օրինակ այս իշխանության բարձրագույն դատական խորհուրդը մեկ այլ դատավոր Գագիկ Խանդանյանի նկատմամբ նույն հիմքով պաշտոնից լիազորություններից ազատելու որոշում չկայացներ։ Էլի ազը։ Այնտեղ ՍՊ-ը էր, բայց էական չի։ Էականն այն է, որ այդ անձը ընդամենը 5 օր ուշացրել էր կամ չեր կատարել այդ հավատարմագրված կառավարման հանձնելու գործընթացը, ՍՊ-ների դեպքում այդպես է։ Եթե անալոգիա անենք, այս դեպքում դադարեցրել ընդամենը 5 օր։ Եվ դա հիմք հանդիսացա, որպեսզի բարձրագույն դատական խորհուրդն արձանագրի, որ ինքը զբաղվել է ձեռնարկած իրական գործունեությամբ։ Լավ, պարոն Բաբայան։ Մենք այս դեպքում ունենք 32-33 օր։ Այս թեմայի հետ կապված խնդրում եմ ասեք ձեր եզրակացությունը կարծում եմ ուրիշ թեմա եմ ուզում քննարկենք։ Ինչ պետք է լինի, լավ, այսքան պատմեցիք։ Օրենքի դրամաբանությունը հուշում է, որ ազգային ժողովը պետք է, նո մենք միջնորդություն արդեն կազմում ենք վաղը երևի թե կներկայացնենք, ազգային ժողովը պետք է դիմի համանրական դատարանին, որպեսզի համանրական դատարանը վարույթ սկսի եւ այդ հարցին լուծում տա։ Հիմա ինչ լուծում կտա համանրական դատարանը ինքը գիտի։ Դատարանի լիազորությունները։ Ըստ օրենքի մեր պնդման պետք է դատարեսնի, բայց գուցե համանրական դատարանը մի որոշում ընդունի, որտեղ մեզ էլ համոզիչ կերպով կարողանա պատճառաբանել հիմնավորել, որ դե չէ, ոչ մի խախտում չկա։ Մենք ասում ենք, որ սա իրավական հարթության մեջ խնդիր է, համանրական դատարանը մեր համոզման պարտավոր է հարցին պատասխանել։ Խախտումը կա, մենք արձանագրել ենք, առ երևույթ է, այսպես ասած, խախտումը։ Խնդրում ենք քննեք եւ որոշում տալ։ Ձեր մոտիվացիան որն է, ինչ է գուզում։ Ամենասկզբից են դրա մասին ասել։ Ես ուզում եմ, որ երբ որ ես գնամ դատարան, ես ուզում եք իշխանությանը վնասել։ Ասեմ, երբ որ ես գնամ դատարան, որևէ մեկի շահը ներկայացնեմ վճարովի հիմունքներով, դա էլ է ձեռնարկատիր իրական գործունեությամբ, ես դրա իրավունք ունեմ։ Իմ դիմաց երբեք ու երբեք դատավոր չլինի ինձ այդ հավասար մրցակցության մեջ կողմ, որ ես չգնամ Սեդա Սաֆարյանի հետ կռվեմ մասնագիտական, ինչի, որովհետև դատարանը ուզի թե չուզի, համանրական դատավորի, դատարանի դատավորի նկատմամբ այլ վերաբերմունք է ունենալու։ Եվ ի վերջո ամենակարևորը, ես ուզում եմ ես ապրեմ իրավական պետությունում։ Ես ուզում եմ, որ մեր երկրում փաստաբանները դատավորներից տարանջատվեն, որ փաստաբանը գնա դատարան, դատարանի դիմի բարձր դատարանով կամ պատվարժան դատարանով, ոչ թե մտածի այս դատավորը մի քանի օր առաջ ինձ հետ մրցակցության մեջ դատարանում որևէ մեկի շահերներ ներկայացնի, բայց ոչ նաև ձեր համայնքի շահերի հետաքրությունները։ Ինչո՞ւ պետական իրավական պետություն ունենալու գաղափարը։ Շատ լավ։ Քանի որ շատ խոսեցինք փաստաբանների մասին, նորից աննախադեպ դեպք է տեղի ունեցել։ Ոստիկանական բաժանմունքում բռնություն է կիրառվել փաստաբանների նկատմամբ, եթե անկեղծ լինեմ, սա իմ համար նոնսենս է, ես այնպես բան չգիտեմ, Հայաստանի պատմության մեջ եղել է թե չէ, սովետական Հայաստանում միգուցե չի եղել այնպես բան, որ փաստաբաններին բաժնում ծեծ են։ Ինձ համար էլ ես չեմ հիշում այսպիսի դեպք։ Եթե մենք, եթե այս ժամանակին օրինակ ասում էին, որ այս իշխանությունը մեզ վերադարձնում է 90-ականների են բեսպրիդելի ժամանակաշրջանը, բայց հիմա ես տեսնում եմ, որ չէ, 90-ականների ոնց որ թե ավելի լավ էր, քան հիմա է, որովհետև փաստաբանին ծեծել ոստիկանության բաժանմունքում, բացի այն, որ ինքը ուղղակի տենց ցանցագործություն է իրավական առումով, բայց ինձ համար ինքը եւ բարոյական, եւ պետարականական գործողություն է, անբարոյական գործողություն եւ պետություն քանդելու ուղիղ ճանապարհ։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է իրավապահ համակարգի անպատժելիության մասին։ Բայց կա հակառակ կողմը։ Որը։ Փաստաբանն են ծեծել ոստիկանները։ Դե դա ասում եք հնչական քննիչեր կոմիտեն։ Հիմա եկեք բացել, եկա պետական ինստիտուտ է։ Քննիչական կոմիտեն եկա պետական ինստիտուտ է։ Հիմա եկեք ոսու չի խոսալու։ Դե հիմա եկեք հասկանանք։ Ոստիկանության բաժանմունքում տասնյակ ոստիկաններ, եթե ոչ ավելի, քննիչներ, ընդ որում եղել է կարծեմ քննչականում հենց։ Ինչ է կարծում, երկու փաստաբան պետք է կարողանային ոստիկանության բաժնում ոստիկան ծեծեին, դուք հավատո՞ւմ եք այդպիսի բանի։ Դե կարող առաջին իրանք են սկսել։ Եթե նույնիսկ այդպես է, միևնույն է փաստաբանի նկատմամբ ֆիզիկական ուժ կիրառելը, ծեծելը հանցագործություն է։ Ինչ էին անում, օրինակ, վիրավորում էին փաստաբանները ոստիկանների, դրա համար կա փաստաբանական պալատ, կարգապահական միջնորդություն, խփում էին, դրա համար կա ոստիկանական ֆիզիկական ուժ կիրառելու օրինաչափ սահմաններ։ Բռնեիք ձեռքերը, կալանավորեիք։ Չեն կարող կալանավորել։ Ամեն դեպքում վնասազերծ էիք, չթողնեիք, հա, ձեռքերը բռնեիք, ոչ թե խփեիք։ Մենք այդ դեպքում դրա մասին շատ ենք խոսել նաև նույն միտինգների ժամանակ։ Սովորական անձանց
հետ կապված գործողությունները, մենք ասում ինչ ենք ասում, ասում ենք իրավախախտում կատարած ենթադրյալ կամ հաստատապես իրավախախտում կատարած անձին բռնելիս կամ ֆիզիկական ուժ գործադրելիս չպետք է դու խփես, դու պետք է նրանք բռնես, կանխես, չթողնես։ Բավական, մի այսպեսի ավելի տեսական հարցնամ։ Իրավունքի, իրավական պետության հետ կապ առնչվող այս խնդիրները, որի մասին մենք խոսում ենք, սրանք ինչ որ մասնավոր դեպքեր են, թե գործ ունենք ընդհանրական իրականության հետ, որտեղ իրավունքը նահանջ է արձանագրում։ Գիտեք, բարեբախտաբար մասնավոր դեպքեր են, որովհետև ես էլ ամեն օր իմ գործը, գործունեության պայմանավորված քննիչների հետ եմ շփվում, չինեմ դատախազների հետ եմ շփվում, դատարանների, իհարկե ես այսպիսի բան որևէտեղ որևէ կերպ չեմ տեսել, չեմ լսել, թե վերաբերմունքը, բայց այս մասնավոր դեպքերը ոնց որ թե դառնում են, շատանում են, դառնում են անպատժելի, եւ հենց միտումը, վտանգը հենց այստեղ է, որ կարող է սա դառնալ ուղղակի այդպես այնց ընդհանուր նորմա, նորմատիվ կանոն։ Ուզում եի հարցնել, մենք նահանջ ենք արձանագրում իրավական պետության գաղափարը։ Օ, իրավական պետություն, իրավական պետության նվազագույն հատկանիշները վաղուց մեզ մոտ այսպես ոչնչացրել են, ոչնչացված է։ Ամենա իշխանությունը, բարձրագույն իշխանությունը իրավապահ համակարգի նկատմամբ ուղիղ հանձնարարություններ իջեցնելով։ Մենք այսօր տեսնում ենք կառավարության նիստերում նախաքննության, ճակերտավոր նախաքննություն ենք տեսնում։ Մենք այսօր տեսնում ենք գլխավոր դատախազը զեկուցում է վարչապետին։ Մենք տեսնում ենք, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահ մի մարդ է, ով վարչապետի գործադիր իշխանության ղեկավարի կամ համակարգողի լուսանկարներ կպցրել իր աշխատակազմում եւ ասում է, այդ մարդը ինձ այսպես լավ աշխատելու բան է տալիս։ Հա ինչ է, ինչ որ դες բան մի բան ասում է։ Հիմա այս խորը կասկածներ ունեմ, որ բարձրագույն դատական խորհրդի իր աշխատասենյակում էլ կա այդ նկարը, որ ինքը արդարադատություն իրականացնելուց միշտ նայի, թե ինչ կասի Նիկոլը Փաշինյան։ Բնականաբար ես մենք գործ ունենք ընդհանրապես իրավական պետություն քանդելու լուրջ վտանգի առաջ, եթե արդեն չենք։ Բայց տեսակ սա Սաֆայանն է մեղադրում Շահիրի Բախման մեջ մտնելու մեջ, ասես ասենք։ Բայց դուք էլ եք ոնց որ իրավական տեսանկյունից միգուցե հակասություն չկա, բայց էթիկայի տեսանկյունից դուք համ փաստաբան եք, համ քաղաքական գործիչ, այսինքն շահերի բախում չկա։ Չէ, որովհետև որևէ շահը չի հակադրվում իրար։ Այսինքն, եթե ես զբաղվում եմ փաստաբանությամբ որպես պրոֆեսիոնալ մասնագիտական գործունեություն եւ միաժամանակ քաղաքական կուսակցության խորհրդի անդամ եմ, այս երկու հանգամանքները իրար հետ չեն առնչվում որևէ կերպ։ Այո, ես կարող եմ իմ օրինակ քաղաքական գործունեության մեջ օգտագործել փաստաբանական գործունեության ընթացքում ստացված բազմաթիվ այսպես տեսակետներ կամ ընդհանուր պատկերներ, այն նույնը կարող է անել քաղաքական գործիչը, որը ընդհանրենք զբաղվում է բժշկությամբ, բժիշկ է։ Նա էլ առողջապահության ոլորտում է տեսնում խնդիրներ։ Այստեղ Շահերի Բախում չկա։ Կլիներ Շահերի Բախում մի դեպքում, եթե ես փաստաբանական պալատում զբաղեցնեի բարձր պաշտոն։ ԿՓԱԿ-ն իրավական աջակցություն ցույց տակ, եթե պետք լինի։ Գիտեք, փաստաբանը իրավունք չունի ձեր հարցին բացասական պատասխան տալու։ Գիտեմ, դրա համար եմ դա հարցնում։ Դե ես էլ ասում, փաստաբանը իրավունք չունի ձեր հարցին բացասական պատասխան տալու։ Սեդա Սաֆարյանի հետ կապված մի հարց էլ մոռացանք։ Ամուսնու հարցը, որը լի մամուլում տարածվեց, որ ամուսնուն վճարովի պայմաններում դարձրել է իր վարորդը։ Ես մի անգամ հարցազրույցներից մեկում դրա մասին ասացի, որ ավելի շատ բարոյական տեսանկյունից եմ այս հարցին վերաբերվում, որտեղ զուտ իրավական առումով, զուտ իրավական օրենքի առումով, այո, այստեղ մեկը մեկի նկատմամբ ենթակայություն չկա, նա տեխնիկական աշխատող է, ինքը դատարան չի կարող ազդեցություն ունենալ, բայց նորմալ չի, էլի, նորմալ չի, երբ որ համանդրությամբ ամրագրված դատավորի բարոյական կերպարը թույլ է տալիս, որ իր ընտանիքի անդամը դառնա այն նույն հիմնարկի աշխատողը, որի փողը ինքը չի աշխատում, այսինքն եթե դա լիներ բիզնես, օրինակ փաստաբանական ծառայության գրասենյակ, ի՞նչ պատ բանկատու։ Հիմա տեսեք, մարդ ուզում է իր ամուսինը լինի իր վարորդը, ի՞նչ դատեր։ Այնպես է պետությունը, այնպես է կառուցված, օրենքները նայում եք։ Հա, դա ասում եք ավա խանդոտ ամուսինը։ Գուցե ամեն դեպքում հիմա հաշվի առնելով որ մենք Տիկին Սաֆարյանի դեպքի հետ գործ ունենք ուտ իրավական մասով, այս մասով ուղղակի կասեմ, ես այդպես չի անի եւ կարծում եմ եւ ոնց որ թե ոչ մեկ էլ այդպես չի անել բացի իրանից։ Այս այլ է, էլի խոսում որոշակի, հա, պատասխանում ձեր հարցին։ Ոնց որ թե ոչ մեկ այդպես չի անել բացի իրանից։ Այս բոլորն էլ ունեն ամուսիններ, կին, չգիտեմ, եղբայր, քույր, եթե դա լիներ իր մասնավոր ընկերությունը, գրասենյակը։ Օրինակ մենք ես եւ պարոն Հակոբյանը, Սոս Հակոբյանը միասին հիմնադրել ենք մասնավոր փաստաբանական գրասենյակ։ Վերջերս մեր մոտ հյուր է իդեպ։ Հա, գիտեմ, տեսել եմ։ Ես կարող եմ այդ գրասենյակում իմ եղբորը, իմ կնոջը ընդունել աշխատանքի, որովհետև այդ հիմնարկի փողը ես եմ աշխատում։
Բայց պետության փողով ընտանիքի անդամին բերել եւ միայն այն պատճառով որ դու այդտեղ ես աշխատում, այդ մի քիչ էլ այդ բանից այսպես քերել տանել տուն ավելը, կարծում եմ ճիշտ չի։ Ինչ ասեմ, շնորհակալ եմ, պարոն Բաբյան։ Ես եմ շնորհակալ։ Բաղուց չի եկել։ Ուզում ասեմ շշուտ եկեք։ Շշուտ հրավիրեք։ Լավ եղեք, շնորհակալ եմ։ Մեր հյուրներ Արսեն Բաբայանը, կհանդիպենք։